Մեծ պարգը չէ, մենք ուրախանում ենք, որ այսօր հարության տոնա եւ սկսվում են արդեն այսօրվանից սկսած տոնական այս օրերը, հա, կարելի ասել։ Բայց իրականության մեջ մեր քրիստոնյաների համար ամեն օրը պետք է լինի պարգի օր եւ ամեն օրը պետք է լինի հարության օր սիրել։ Հարությունը մեր համար զուտ տոն չի սիրելիներ, մենք այսօր կտեսնենք։ Եվ այս հարության խորհուրդը շատ կարևոր է, շատ մեծ է։ Որքան կարևոր է մեր Տեր ու Քրկիչ Հիսուս Քրիստոսի ծնունդը, հայտնությունը, հա, Աստված հայտնությունը, ճիշտ այդքան էլ եւ առավել կարևոր է մեր Տիրոջ հրաշապատ հարությունը։ Աշխարի վրա եղող բոլոր կրոնները այսօր տարբերվում են քրիստոնեությունից, կարելի ասել առանցքային ճիշտ այս մանով, որ միայն քրիստոնեության մեջ է հարությունը սիրելի։ Այսինքն մեր առաջնորդը Հիսուս Քրիստոսը մեռելներից հարություն առավ, գերեզմանում չմնաց եւ ինքը օրն այսօր հայտնվելով մեզ կյանքեր ապրում։ Մի օր իմ ընկերներիցս մեկի հետ էի խոսում եւ այս մարդը շատ այդպես ազդեցիկ մի մարդ է եւ ինքը իր շրջապատից մի տղայի մասին էր պատմում, իմանալով որ ես եմ քրիստոնյա, հավատացել, ասում էր. Մի հատ ընկեր ունեի, ճիշտ ասած, ինքն էլ այդտեղ շատ գողական տղա էր, շատ դաժան դեմք էր, բայց ապեր, ոնց ասում է ինքը, հավատացյալ դառավ, խելոքացավ, ուրեմն մինչև դա պատմում էր, որ ինչ դաժան է, ոնց էր ահուսարսավ տարածում, հիմա էլ խելոքացել այդ տղեն, կյանքը փոխվել, ասում է, հիմա էլ մի ասենց խելոք էլի, ասի ինչ անի, դա սպանի էլի, իր վատ կյանքից դժգոհում ես, հիմա էլ մարդը փոխվել է կյանքը, լավ կյանքով ապրում, հիմա ինչ ենք դժգոհ։ Հավատացեք, մարդը սայր է սիրելին էր, մեր աշկը տեսնում էլ է փոփոխություն, բայց մեր սիրտը չի հավատում։ Մենք տեսնում ենք ֆիզիկական բաներ, երևույթներ, բայց իրականության մեջ թե մեր միտքը, թե մեր սիրտը հոժարությամբ կարծես թե չի ընդունում։ Ճիշտ այսպես էր Հիսուսի ժամանակ սիրելին էր։ Հիսուսի ժամանակ, քանի դեռ մեր Տերը ողջ էր, հիշում եք սադուկեցիները, չէին հավատում, որ հարություն կա, Հիսուսի ասածներին հակառակվում էին, եւ Հիսուսի հարությունից հետո էլ տարբեր պատճառաբանություններ էին դրել։ Այս վերջերս մի գիրք կարդացի, շատ էի զարմացել եւ ազդվել, եւ սկսեցի ավելի շատ Աստվածաշունչը սիրել եւ հավատալ, որ պատահական չի, որ Աստվածաշնչում ամեն մի բառը, ամեն մի խոսքը մեծ դերակատարություն ունի։ Եվ այս հեղինակը խոսում էր Հիսուսի կատարած հրաշքների մասին եւ անդրադարձ էր անում հարության այս դրվագին, որ ոնց է, որ կանայք հարությունից հետո վազեցին, գնացին գերեզմաններ, որպեսզի Հիսուսի մարմինը, չէ, աճունը օծեն, չէ, յուղաբեր կանայք։ Եվ ասում է, տեսան գերեզմանը դատարկ է։ Եվ ասում է, այս օրինակից ելնելով շատերը ասում են, առավաչուտ այդ կնանիք, այդ խեղճերը քնից հելած, կարող է շփոթել են գերեզման, ուրիշ գերեզման են գնացել, տեսել են այնտեղ մարդ չկա։ Բայց նույն հեղինակը այդ արքիր փաստ ա բերում, լավ ասում ա, համաձայն ենք, այդ կանայք են ենթադրենք, հա, շփոթվել, բա հետո Պետրոսն ա վազում, հետո այն մի առաքյալն ա վազում, ոնց խարան իրան խառնեին դեռ։ Ու ես հասկացա ինչքան կարևոր ա, որ Աստված թույլ ա տվել, որ մանրամասն շատ բաներ մեր Քրիստոսի, հա, հարության մասին այս փաստերը գրանցվի Աստվածաշնչի մեջ։ Գիտեք, մուսուլմանները չեն ընդունում, ասում են, հենց տարան Հիսուսին խաչելու, խաչի վրայից գողացան, ուրիշ մեկին խաչեցին, դա Հիսուսը չի եղել։ Ուրիշ մարդիկ ասում են, գողացել են, առաքյալները, հիշում եք, ասում են, առաքյալներն են գողացել Դավիթ։ Ինչ վարկածներ ասես այսօր ասում են Քրիստոսի հարության մասին։ Բայց չգիտեմ, այստեղ կան մարդիկ, թե չէ, ովքեր դեռ չեն ճանաչում Հիսուսին, մենք հավատում ենք, որ վերջում Աստված թող ողորմություն անի, այցելություն անի այդ մարդկանց, բայց ես հավատում եմ, որ այստեղ նստածներս, ովքեր որ հավատում են Քրիստոսի հարության այս ապացույցն են, որ այստեղ կան մենք սիրելիներ։ Որովհետև ամեն մեկս մեր կյանքի մեջ հիշենք, երբ ենք դարձի եկել,
Եվ ոնց մեր հարության Տերը Հիսուս Քրիստոսը ոնց կպավ մեր սրտին, ոնց փոխեց մեր կյանքը եւ ինչպես մեզ դարձի բերեց փառք իր այս բանի համար։ Ես այսօր ուզում եմ մի քանի առանձնացած կետերի մասին խոսենք, թե ինչ տվեց մեզ Հիսուս Քրիստոսի հարությունը, սիրելիներ։ Ես երբ որ փոքր էի, երիտասարդ տարիների մեջ էի, շատ անաստված էի ժամանակ, ճիշտ է, Աստծո երկյուղ ունեի, մտածում եմ, որ եկեղեցի են գնում, ոմ են վարում, ուրեմն մի բան կա, վախենում էի, բայց իմ կյանքը փոխված չէր։ Ես դարձյալ հայոյում էի, դարձյալ իմ ուզած տեղերն էի հաճախում, որտեղ, որ ժամանակի ինչ պետք էր այդ բաներն են անում։ Բայց հավատացեք, իմ կյանքի մեջ օրեր էի ես ապրում, դժվարություններ, այսպես որ մտքով առանձնանում էի, եւ իմ մեջ մի հետաքրքիր հարց միշտ, կարծես թե զանգի նման անընդհատ զնգում էր։ Ես ասում եմ, տեսնես, այս կյանքից բացի էլի կյանք կա, ես հնարավոր մարդը տեսնես հնարավորություն ունի, որ իր կյանքը փոխի։ Ենթադրենք, եթե ինձ մեկ անգամ էլ շանս լինի ապրելու, ես փոխեմ իմ կյանքը, այսպես չապրեմ։ Այդ ժամանակ անաստված էի, չէի մտածում։ Հետաքրքիր էր այս մտքերը իմ մեջ, սիրելիներ, երբեմն այս մտքերը գալիս էր, չգիտեմ, ձեր հետ եղել է այսպիսի բան, թե չէ։ Եվ այսօր, որ հեռուստացույցն ենք նայում, հետո տեսնում ենք սերիալները ինչ են ասում, մեզ ասում են, ամեն ինչ նորից սկսենք սերիալների մեջ, երբ որ նայում ես, էնի դավաճանում ա նրա կնոջը, նա նրա ամուսնուն, ասում, ո՜, սիրելիս, արի նորից սկսենք, իբր քո ընտանիքը վատն էր, արի նոր ընտանիք կազմենք, հա, ինչ որ մի ձև հետաքրքիր ամեն մարդու մեջ տարբեր ձևերով փափակ ա գալի, ինչ որ բան նորը անելու։ Մանավանդ մեր հայացքի մեջ ամեն ինչի նորը ուրիշ ձև ա գալու։ Ուզում ենք ինը լրիվ նորը լինի, երբ այս վերջերս մի տղա կար, հետը զրուցում է, ասում է, օրինակ ամուսնացած բաժանված կնոջը կառնես, չէ աղբեր, էսի չես ասում, ես պիտի թազակին առնեմ։ Սիրում է շորի նորը, չէ լինի, մեքենայի նորը, ամեն ինչի նորն է սիրում։ Հավատացեք, հետո երբ որ ես քրիստոնյա դարձա 1998 թվականին, իմ մեջ այդ հարցը, որ ժամանակ առ ժամանակ գլուխ է բարձրացնում, ես տեսա, որ Աստված այդ նոր կյանքը ամենքիս տալիս է Քրիստոսի հարության միջոցով։ Փառք Աստծո, ես բանի Աստծո։ Ուրեմն, սիրելի քույրեր եւ բայրեր, ես չգիտեմ այսօր դուք ինչ վիճակի մեջ եք, այսօր դուք ինչ հոգեվիճակի մեջ եք, ուրախություն եք ապրում, ցնծություն, թե տխրություն, թե թախից, թե տառապան, բայց հիշեք, մեր Տերը Հիսուսը հարություն առավ մեռելներից, եւ այդ հարության զորությունը այսօր ի զորույն է մեզ է տալու Աստված, որ մենք կարողանանք մեր կյանքի մեջ գտնենք, ճանաչենք հարության Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Հավատացեք, այսօր ինչքան էլ մենք ճառենք, ինչքան էլ մենք խոսանք հարության մասին, սա քիչ է, սա փոքր է, սա աննշան բան է։ Մեր Տերը Հիսուսը ասում է, ես եմ հարությունը։ Հիսուսին պետք է ճանաչենք, որ հասկանանք հարության դերությունը։ Եվ ոչ միայն ճանաչենք, այլ Հիսուսի կյանքը մենք թույլ տանք, որ մեր սրտի մեջ ապրենք այս բանը։ Այս վերջերս մի քանի օր առաջ իմ աշակերտներից մեկը, երբ որ եկավ պարապմունքի, ես ասեցի, ուզում եմ մայրիկին տեսնեմ, տղա ջան, ո՞նց կարա հանդիպեմ։ Ասեց, որ զանգարեք, ես ինչ համարով մայրիկիս հետ կհանդիպեմ։ Ես զանգարեցի, եվ պարզվեց իր մայրը շատ բարձրաստիճան քաղաքական ինչ-որ մի կուսակցության աշխատակազմի մեջ է, և չգիտեի, որ հրավիրում է իր մոտ, և հրավիրեցի իրենց գրասենյակ, ես էլ գնացել եմ այդ ծնողի հետ հանդիպեմ, որ ասեմ, գիտես, հետաքրքիր է, քո երեխան նայում է, շատ թափթփվածություններ ունի, վրան ախտոտ գալիս է պարապմունքի, կարծես թե ծնող չունենա, եկել եմ, որ հետդ խոսեմ, տեսնեմ, ես ինչ հաշիվա, որ ես երեխու հետ իմանամ ո՞նց վարվեմ։ Երբ որ մտա այդ գրասենյակ, այդ պատգամավորին տեսա, առաջայացքից ինձ թվաց մի հատ ծանր տեղ եմ մտել, այս մռայլոտ ինչ-որ իրավիճակ էր, բայց ասենք կարելի է ձեր հետ առանձին ես խոսեմ։ Երբ որ առանձին զրուցեցինք, դուրս եկան, այս պատգամավորին մի հարց տվեցի, ասեցի, մարդու մեջ ի՞նչն է գնահատում, երեք կարևոր չափանիշներ ասեք, վերջերս մի քանի բան ասեց, բայց ասեց, իմ մեջ այդպես մի բան կա,
որ ես սիրում եմ բնական օրենքների դեմ հակադրվել։ Ասի, օհո, այս ինչ մարդիկ են սրան։ Եվ ճիշտ ասած վախեցա ու մի կողմից էլ աղոտ կարեցի ու հասկացա, որ ինչ ենք մենք այս ծանր վիճակի մեջ։ Որովհետև այսօր, եթե Աստված է, այսօր մենք այս հարության տոնի մեջ չէ, եթե Աստված մեզ այցելի, հավատացեք, ամեն մարդ իրան է ձգվում։ Մենք չենք կարողանում բոլորս ձգտենք դեպի Հիսուսին, բայց հենց մի առիթ է լինում, ամեն մեկը ձգում ենք մեզ, որպեսզի մենք Երևան, որպեսզի մենք առավոտենք։ Բայց սիրելիներ, մեր մեջ, քրիստոնյաներիս մեջ պետք է այս բանը չլինի, այլ մենք պետք է ձգտենք ամեն բանի մեջ Քրիստոսին հաճեցնենք։ Առաջի հարության օրինակներից ես այդ արգիր մի տեղ է առանձնացրել, Հոբի գրքից ուզում եմ ընթերցել, Հոբի գիրք 19-րդ գլուխ, 25-26-րդ տներն եմ ուզում կարդալ։ Հոբը հետաքրքիր է ասում. «Վասնզի գիտեմ, թե իմ փրկիչս ողջ է, ու անիկա վերջին ժամանակը պիտի ելնե երկրի վրա, ու թեև մորթես ետքը այս ալ փչանա, բայց իմ մարմնովս Աստված պիտի տեսնեմ»։ Ինչ հետաքրքիր է։ Հոբը դեռ Հիսուսի օրերը չեկած, հավատում է, որ մարմնով հարություն է լինել։ Ճիշտ այսպիսի հավատ էր սիրելիներ Աբրահամի հավատը։ Աբրահամը հավատաց, որ եթե այդ իրա որդուն է ինքը զոհի Աստծո համար, Աստված կարա այդ մոխիրներից էլ իրան նորից որդի տա, զավակ տա սիրելիներ։ Եվ Աստված ուզում է, որ մենք այս հարության հավատ ունենանք։ Հիսուսի ժամանակ շատերն էին հավատում։ Հիշում եք, երբ որ Լազարոսին հարություն տվեց, քույրը ասեց, «Այո, Տեր, գիտեմ, որ հարություն տա»։ Բայց Հիսուսը ասում է, «Մարիամ, հավատա, ես եմ հարությունը, ես եմ հարությունը եւ կյանքը»։ Մենք այսօր խանդավառվում ենք, այսօր ամենքին ոչ ենք տալիս, բարի լուր ենք տալիս։ Ճիշտ ասած, ես էլ այցելել եմ եկեղեցի եւ գիտեք ինչներ ցավը, որ մենք երբեմն կորցնում ենք այս քրիստոնյա նկարագիրը։ Մարդիկ գալիս են, լավ է, ուրախությունը լավ է, բայց շատ անկազմակերպ ենք երբեմն լինում եւ այս խաշկշուկների մեջ, այս բանի մեջ շատ վատ իրավիճակների առջև ենք մենք ապրում։ Մեր երկիրը այսօր ուզենք չուզենք շատ ծանր վիճակի մեջ է, բայց մենք որպես քրիստոնյաներ այսօր շատ կարևոր գործ ունենք։ Այս հարության պատգամը առած ոչ թե մենք պետք է արտաքինով նայենք, ոչ թե մենք պետք է արտաքին բաներով կապնվենք, այլ իրականության մեջ մենք պետք է այս հարության զորությունը ապրենք։ Երկրորդ բանը, որ կարևոր է Քրիստոսի հարությունը մեր համար, ես առանձնացրել եմ հետևյալը, թե մենք ո՞նց ենք նայում այս հարությանը։ Նայելը շատ կարևոր բան է։ Եվ Կորինթացիների ուղերձի մեջ տեսեք ինչ է ասում, 2-րդ Կորինթացից 4-րդ գլուխը պետք է ընթերցենք, 16-ից 18-րդ տները։ Հավատքով ապրել։ Այս պատճառով չենք վհատվում, թեպետ այս մեր դրսի մարդը ապականվի, սակայն մեր ներսի մարդը օրեով պիտի նորոգվի։ Բասնզի մեր վարկյանական թեթև նեղությունը ավելի ու ավելի հավիտենական հարքի գերազանցությունը պիտի ներգործե։ Ուստի մենք երևցած բաներով չնայենք հապա չերևացած բաներին, քանզի երևացած բաները ժամանակավոր են, բայց չերևացածները հավիտենական։ Սիրելիներ, Աստված այսօր մեզ ոչ է անում, որ մենք հիշենք ևս մեկ անգամ, որ ամեն օր մենք պետք է ոչ թե երևացած բաներով քայլենք, այլ չերևացած բաներով։ Ինչ ասա, սիրելիներ, ո՞նց կարող մենք քայլենք չերևացած բաներով։ Այսօր տեսեք, որպես քրիստոնյաներ մենք այսօրվա աշխարհը շատ զգացմունքային ապրում։ Ավելի շատ զգացական ոլորտներն ա մարդու աշխատում, քանց ինքը փորձում ա հավատքով նայել սպանի։ Տեսեք, մեր ազգի մեջ ինչ ենք ասում անհույսությունը, կամ թե ուսենց քրիստոնյաներից մեջ, մենք երբեմն կերպ կերպ փորձությունների ենք հանդիպում, մենք սկսում ենք թևաթափ լինել, սկսում ենք անհույս վիճակների մեջ հայտնվել։ Ինչի ասա, մեր հավատքը գնալով ոնցորդ է քչանում ա, գնալով ոնցորդ է պակասում ա։ Եվ Տերն էլ ասում, այն օրը, որ ես գամ, արդյոք հավատք պիտի գտնեմ։ Դրա համար մենք պետք ա շատ զգուշ լինենք և ամեն օր խնդրենք, որ Քրիստոսի այս զորությունը մեր սրտի մեջ ամեն անգամ նորանա, հարմանա,
եւ սրա վառ ապացույցը մեր փոխված կյանքը դառնի։ Ես չեմ հասկանում այն քրիստոնյաներին, ովքեր տարբեր իրավիճակների մեջ, տարբեր միջավայրի մեջ իրան կարծես թե լույսը փահում են։ Մարդիկ կան այսօր ամաչում են, որ ասեն իրան քրիստոնյա են։ Մարդիկ կան այսօր ամաչում են, մարդկանց առջև կանգնեն ու ճշմարտությունը հրճակեն։ Եվ այս ամոթը մենք քիչ հետո կտեսնենք, այս ամոթը մեզ ուրիշ տեղեր է տանում։ Մեզ կտրում է այս հարության զորությունից։ Ուրեմն, մյուս բանը, որ Ավետարանը մեզ ոչ է անում, որ մենք նայենք սիրելիներ, ասում է նայեք ձեր առաջնորդների վաղճանի։ Ուզում եմ կարդալ Եբրայեցիս ուղերձը, 13-րդ գլուխ, 7-8-րդ տները։ Հիշեցեք ձեր առաջնորդները, որոնք Աստծո խոսքը ձեզ խոսեցին եւ անոնց վարմունքի վաղճանին նայելով իրենց հավատքին նմանեցեք։ Հիսուս Քրիստոսը նույն է երեկ, այսօր եւ ամիցյան։ Ուրեմն, այս հարության օրերի մեջ կամ առհասարակ որպես քրիստոնյաներ մենք հետաքրքիր նայվածքներ ունենք։ Մենք Աստծո խոսքը մեզ ոչ անում մի քանի կարևոր բաների նայենք, մենք ոնց որ քիչ առաջ կարդացին, արտաքին բաների, երևացած բաների շատ ենք նայում։ Այսօր մարդիկ իրար նայելով ամուսնացնում են երեխեքին, ասում են, «Էս ինչը սենց ամուսնացրեց, սպասի ես էլ սենց անեմ»։ Մարդիկ իրար նայելով մրցում են գտնում, թե ով որ շորը ավելի թանկ կառնի, ով ինչ մեքենա ավելի ճոխը կվերցնի։ Այս իրար նայելը, սիրելիներ, այս աշխարհային նայվածքները մեզ գրգռում է ավելի հարուստ կյանքից ընդնելու։ Մենք փոխանակ նայենք, ու Աստծո խոսքը ասում է, «Նայեցեք ձեր հավատքի առաջնորդներին, որոնք ասում է Աստծո խոսքը ձեզ խոսեցին, անոնց վարմունքի վաղճանին նայելով»։ Առաքյալը կոչ է անում հոգևոր մարդկանց, քրիստոնյաների հավատքին, գործնական կյանքին նայեք, ասում։ Իմ հոգևոր կյանքի մեջ շատ մեծ դեր են խաղացել շատ լուրջ եղբայրներ եւ քույրեր։ Բոլոր քույրերն են, եղբայրներն են դեր են խաղացել։ Օրն այսօր մենք մեկս մեկով ենք սիրելիներ զորանում, մեկս մեկով ենք Քրիստոսին ավելի ճանաչում։ Եվ մեր ապրած կյանքը, մեր տեսանելի օրինակը մարդկանց ամենամեծ ապացույցն է։ Այսօր դու հա գնա ասա Քրիստոս հայրավի մեռելոց, մարդը կանգնումա դեմքի տասմա, այո, օրդնյալ է հարությունը Քրիստոսի, մեկ է իր մտքում ասում է Հիսուսը. Այս այն մարդը չէ, որ երեք խաբեց ինձ։ Այս այն մարդը չի, որ անամոթի նման եկել հիմա ես ասում։ Մենք պետք է այս աշխարհի մեջ, թե սատանային, թե անհավատ մարդկանց, որտեղ էլ որ լինեն, տեղիք պետք է չտանք, որ իրան կարողանան մեզ բռնել։ Հարության կյանքը ամեն օր կարիք կա ապրել, սիրելիներ։ Մեզ թվում է այս միջավայրի մեջ ես որպես քրիստոնյա ուրիշ կերպ հանդես կգամ, այս միջավայրի մեջ ուրիշ կերպ, այդպես չի, սիրելիներ։ Ատենց Աստված չի խաբնվում, մենք ենք խաբնվում, մենք ենք մտածում, թե լավ, ոչինչ, մարդ չտեսա, ոչ մեկ չհասկացա, այս պահներ սենց սվասնենք, թող գնա, այդպես չի, սիրելիներ։ Ուրեմն Աստված ոչ անում մեզ, որ մենք նայենք իրար, մանավանդ ասում է իրար վարմունքի վաղճանին նայելով։ Վարմունքի վաղճան, այսօր մենք ուրախանում ենք մեր եկեղեցու սրբերով, այսօր մենք ուրախանում ենք տարբեր տեսակի այն մարդկանցով, ովքեր Քրիստոսին ավելի մոտ են կանգնած եւ միշտ գիտեք, չէ՞, հետաքրքիր բան է, մենք ձգտում ենք ավելի տես մարդկանց հետ մոտիկ լինել, չգիտենք ինչի, բայց ձգտում ենք։ Եվ երբեմն որպես քրիստոնյաներ մենք ինչ ենք լինում, տխրում ենք մեր մեջ, ասում ենք, «Վայ, ինչի ես էլ ես ձևի հոգևոր հասունություն չունեմ, ես էլ ես մարդու նման խոնար չեմ, ես էլ չեմ կարողանում սենց հաղթանակներ ունենամ ոնց որ ես մարդը»։ Եվ դրանից շատ ենք նեղվում, շատ ենք ներսրվում։ Բայց հավատացեք, դա մեզանից է կապված։ Ինչքան ես մոտենամ կրակին, այնքան ես շատ կտակրամ։ Ինչքան ես մոտենամ Քրիստոսին, ամեն օր բացահայտեմ Աստծուն իմ համար, այնքան հարության զորությունը իմ մեջ ավելի կենթանի կլինի։ Զարմանալի բան է, բայց սա իրականություն է։ Ուրեմն մենք եկեք դադարենք աջ ու ձախ նայելը, սիրելիներ։ Դադարենք այսինչ մոդելին նայելը, այնինչ աստղին նայելը, այնինչ սերիալի կերպարին նայելը, իրանից օրինակ վերցնելը։ Այսօր մեր ազգի մեջի տկարությունը ո՞րն է, որ քրիստոնյաներն են թաթախված սերիալների կերպարանքով։
Աղջի ոնց որ ընկինոյի մեջի աղջիկը լինես, տղեկն էլ տղա ջան դու ոնց որ ընկինոյի մեջի տղեն լինես, հա այդ ընկինոյի մեջի տղեն մի ժամ հետո գրում է վերջ ֆիլմի վերջում, վերջացավ այդ հեքիաթը, բայց իրական կյանքը շարունակվում է։ Մենք այսօր նայում ենք այն մարդկանցում, որ պետքա չնայեն, եւ բաց ենք թողնում այն մարդկանցում, որ պետքա նայեն։ Եվ Աստծո խոսքը այսօր մեզ ասում է երրորդ բանը նայելու մասին, ասում է նայեք ու Հիսուսին սիրելիներ։ Ուզում եմ կարդալ դարձյալ Եբրայեցիների ուղերձ 12-րդ գլուխ 1-4 տները։ Ուստի մենք էլ, որ աշչակ վկաների բազմությամբ շրջապատված ենք, ամեն ծանրություն մեր վրայից մի կողմ թողնենք և մեզ դյուրավ պաշարող մեղքը, համբերությունով վազենք մեր առջև դրված ասպարեզի ընթացքը, Հիսուսին նայենք, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, որ իր առջև եղած ուրախության համար խաչը հանձնարար, ամոթը առհամարեց ու Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Ուրեմն հարուցյալ ես տոնի արդիվ սիրելիներ, Աստծո խոսքը մեզ կոչ է անում, մենք ում պետք է նայենք, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, Հիսուս Քրիստոսին։ Երբ որ ձեր կյանքի մեջ հարցակումներ եք ունենում, երբ որ ձեր կյանքի մեջ նեղություններ եք ունենում, ուրախություններ եք ունենում, ամեն իրավիճակի մեջ սիրելիներ, նայեք մեր հավատքի առաջնորդին, Հիսուս Քրիստոսին։ Այս նայելը շատ կարևոր բան է։ Իսրայելը, երբ որ անապատի մեջ գնում էր և մեղ գործեցին և Աստված օձերին բացողվեց, չէ՞ հատուկ, սկսեցին խայթել ժողովրդին, Աստված հետարքիր լուծում տվեց, հրաշք չարեց զարմանալի, որ օձերը սատկեն։ Աստված Մովսեսին պատվիրեց մի օձ ձուրի և կախի փայտից և ասեց, ով որ նայի է դրան, պետք է բժշկվի։ Մենք ինչի չենք ուզում այսօր նայենք խաչին, որ այս աշխարհի փայտոցները, օձերի թույները մեզ չթունավորեն և չսպանեն։ Մենք ինչքան նայենք այս աշխարհի կերպարանքին սիրելիներ, ինչքան նայենք այս ձևականությանը, ձևապաշտությանը, այնքան մենք ավելի կթաթափվենք և կընկնենք։ Մենք իրավունք չունենք այս բանը անելու, սիրելիներ։ Ամեն ժամանակ, ամեն օր մեզ մարտահրավեր է Աստված տալիս, որ մենք քաջալերվենք Քրիստոսով և ձգտենք այս ձևով ապրենք, սիրելիներ։ Մեր կյանքը շատ զարմանալի է։ Մենք պետք է ձգտենք մեր կյանքի մեջ նայենք Հիսուսին, սիրելիներ։ Ոնց կարանք մենք այսօր Հիսուսին նայենք։ Եվ հարությունը, հարության զորությունը այսօր իմ և ձեր համար կարևորվում է սրանով, որ Տերը մեզ վախկոտության հոգին չտվեց, այլ քաջության հոգին։ Աստված մեզ զորություն է տվել, որ մենք չվախենանք, այլ հավատով լինենք։ Եվ Հիսուսի գիտեք, համարձումից հետո Պենտեկոստե օրը, որ Սուրբ Հոգին գալիս է առաքյալների վրա, իրանք համարձակություն են ձեռքբերում։ Այսօր ինչի ենք մենք այսքան թուլացել համարձակության մեջ։ Երկու հիմնական պատճառ կա, սիրելիներ։ Առաջինը ամոթն է, որ ես քիչ առաջ ասեցի, հա, և երկրորդը մեր ոչ ճիշտ քրիստոնեական կյանքը։ Որովհետև երբ որ ես գնում եմ մարդուն Հիսուսին պատմելուց, ասում եմ՝ «Եթե քո կյանքին նայի տղա ջան, նոր ինձ ասա»։ Եվ երկրորդ, ես չեմ գնում մարդուն ասեմ, որովհետև ամաչում եմ։ Ինչի համար, սիրելիներ։ Չէ՞ որ առաքյալները զորությունը առան և աշխարհը գրավեցին, աշխարհը փոխեցին։ Այսօր մենք ինչի ենք մեր փոքր հանով ամաչում Քրիստոսի անունը կրելուց։ Մի վախեցեք, քաջ եղեք, որտեղ էլ որ լինեն։ Երեք եկեղեցում պաշտոնյաներ էին եկել, չասեմ որ եկեղեցում ինչ, ընդ զարմանալի բանը, ես նորից արտաքինն եմ ասում, արտաքնապես նայում էր, ոնց որ անհավատ թվեն այս մարդիկ, բայց իրականության մեջ նայում էր, տեսնում էր սովորական մահկանացու մարդիկ, երբեմն մենք թաքնվում ենք պաշտոնի հետևում, դիրքի հետևում, չգիտեմ այս մարդու հետևում, այն ինչ բանի տակ, բայց իրականության մեջ Աստծո առաջ բոլորն էլ հավասար են, մահվան առջև բոլորն էլ անպարտ են։ Եվ հայկության գիրքը ասում է, ովքեր այսօր իրանց ծնկներ Աստծո առաջ չեն ծռում, գալու է այն օրը, և ամեն ծուն պիտի ծռի և ամեն լեզու պիտի դավանի, որ Քրիստոսը Տեր է։ Լավ չի մենք այսօր երկրի վրայից մեր ծնկները ծռենք Աստծո առջև։ Լավ չի, սիրելիներ, որ մենք այսօր բանից կանգնենք Աստծո առաջ և ասենք, Տեր, ես կարիք ունեմ քո զորության։
Գիտեք, շատ դժվար է, դժվար է հասկանալ այն մարդկանց, ովքեր լուրջ մեղքեր ունեն եւ իրենց երբ որ Աստված հանդիմանում, ասում է զորություն չունեմ հաղթեմ այս մեղքս. Անհնար է, որ ես անկեղծ ուսենամ եւ Աստված թույլ չտա, որ ես հաղթեմ այս մեղքը. Այդ գրասենյակում այդ պատգամավորին ասեցի, իսկ դու գիտեք, որ առաջները ո՞նց է եղել պաշտոնյա գրավելու, դիր գրավելուց առաջ ասեցի, նայել են մարդու ընտանիքին. Եթե տեսել է բարոյական կերպարը, թույլ են տվել, բարձրանա ինքը, դիր գրավի։ Իսկ այսօր ինչքան անբարոյական կա, այսօր ինչքան իրավիճակներ, տարբեր իրավիճակների մեջ հայտնվող մարդիկ կան, զգտում են ինչ-որ պաշտոններ գրավել։ Այս խոսքից ասելուց հետո ինքը, այո, մենք պետք է բարոյականությունը եւ ձեռքը տանում ես սիգարետին ու սկսում ես ծտել դրանից։ Բարոյական կերպար ինքն էլ կին կոչեցյալ եւ այդ տեսակ եղեցիկ վարմունք տղամարդու առջև։ Այս ենք մենք։ Մենք այսօր խոսում ենք մի բան, անում ենք մի բան։ Բայց Աստված ինձ համարձակություն էր տվել, ինչ որ կար սրտիս, ես ասեցի, ասի երբեւե հնարավորություն չունի այս մարդուն տեսնելու, վկայելու։ Ինչ եմ ասում։ Մենք երբ որ Քրիստոսին ենք, չէ՞ նայում սիրելիներ, մենք սկսում ենք Աստծո պարքի համար, հենց Հիսուսին նայելով, մեր համար այդ մարդիկ դառնում են մարդիկ, որոնք կարիք ունեն Աստծո կրկության։ Հենց նայում ենք պաշտոնին, դիրքին, իրանց բարձրությանը, մենք կարող ենք ուրիշ բաներ մտածել, բայց մենք նայենք Աստծո տեսանկյունից, մենք նայենք, որ սրանք էլ կարիք ունեն կրկության, ով ուզում է մարդը լինի սիրելիներ։ Եվ Աստված այս հարության լուրը, այս հարության զորությունը մեզ տվել է, որ մենք կարողանանք գրավել մարդկանց Քրիստոսի համար, կարողանանք մարդկանց այս աշխարհից, սատանայից, մեղքից, Աստծո խոսքով ազատագրում տան, որ իրանք էլ կարողանան ճանաչել հարության Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն կխնդրեմ, որ մենք չվախենանք, քաշ լինենք, կարողանանք այս բարի լուրը մարդկանց հաղթությամբ, ուրախությամբ, սուրբ կյանք ապրելով քարոզենք եւ ոչ թե վախենալով այս մեկին Քրիստոս հայրավ մեռելոց ասեմ, այն մեկին չասեմ, որովհետև իր հետ մի քիչ գործերս կարսա, համեր կդնի, մեղքերս կասի, դու ես ինչն ես։ Մենք կերծավոր մարդիկ չլինենք, Աստված նայում է մեր սրտին, մենք ով ենք իր առաջ, մենք անկեղծ ենք թե չէ։ Եթե մենք էլ, որպես Աստծո ժողովուրդ, Քրիստոսի անով կոչվածներս մենք կերծավոր լինենք, երկիր այս վիճակը չէ, մենք էլ այս վիճակում կհայտնվենք։ Պատմությունը, երբ որ նայում ենք, մեր թագավորներից ով է եղել, որ ուզեցել է մտնի եկեղեցի եւ այս կաթողիկոսը, եթե չեմ սխալվում, Ներսես Մեծն է, չէ՞ եղել, որ պապ թագավորի, այո, թույլ չի տվել։ Նայում ես դեպքեր է եղել, այսինքն մարդիկ ձգտել են, որ ամեն ինչից վեր, պաշտոն եւ այլն չկա, կա Աստծո խոսք, կա Գերագույն Աստված, մեկ Աստված եւ իր կամքը պետք է լինի։ Եթե մենք էլ այս ձևով շարժվենք, մենք էլ այս ձևով մեր կյանքի մեջ հստակ պահենք այս բանը, մեծ օգնություններ ենք վայելելու։ Եվ վերջի բանը, որ Աստված սիրելիներ, մեր համար շատ կարևոր է Քրիստոսի այս զորությունը, Հիսուսի գնալուց հետո Աստված մեզ որ պոանտեր չթողեց, ինքը մեզ ուղարկեցուն Սուրբ Հոգի Աստծուն, որ գա մեր մեջ բնակվի, մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ եւ մեզ զորություն տա մեղքին, աշխարհին, սատանային հաղթելու։ Ես ուզում եմ այստեղից դուրս գալուց առաջ եւ գնալուց հետո էլ սիրելիներ, մենք մտածենք, ի՞նչ է իրականում հարությունը մեր համար։ Մենք ամեն տարի հարության մասին քարոզներ ենք լսում, ճառեր ենք լսում, պատգամներ ենք լսում, բայց ոչ մի բան մեր կյանքը չի փոխի, եթե ես անձամբ այդ հարությանը չհանդիպեմ։ Եվ այդ հարությունը Հիսուս Քրիստոսն է, սիրելիներ։ Եթե Աստված անձամբ իմ կյանքի մեջ չի ներգործում, ուզում ես քրիստոնյա ազգի մեջ ելի, ուզում ես մուսուլման ազգի մեջ ելի, ոչ մի օգուտ չի լինի մեր համար, եթե մենք անհատապես չենք ճանաչում Հիսուս Քրիստոսին, սիրելիներ։ Իսկ եթե ճանաչում ենք, մենք պետք է կարողանանք ճիշտ այդ լույսը արտացոլել, մենք պետք է կարողանանք հարության կյանքը ճիշտ ապրենք, որ մեր կողքինները հավաքվեն, որ մեր կողքինները տեսնեն մեր մեջ Քրիստոսին։ Ուրեմն հարությունը, սիրելիներ, սա նոր կյանքի հույսը, սա նոր կյանք է մեր համար, հները անցան, ահա ամեն բան նոր է։ Եվ մենք ուզենք, որ աղոթենք եւ խնդրենք, որ Աստված
մեր բոլոր մեղքերը իրոք, մեր սխալները, մեր տկարությունները ամեն բան վերցնի եւ մեզ Քրիստոսի հարության զորության այս նոր կյանքը բարգեւի սիրելի իրեն։ Ես հավատում եմ, որ ամեն մարդ իր սրտի խոսքում ուզում է նորովի ապրի, ուզում է նոր կյանք սկսի։ Եվ այդ նոր կյանքը Հիսուսի մեջ է սիրելիներ, որ այսօր Տերը մեզ առաջարկում է, վերցնենք այդ կյանքը, փայփայենք այդ կյանքը, եւ այդ կյանքը կարողանանք ուրիշների հետ էլ բաժնեցնել։ Տերը թողովնի ամենքի զորացնի իր անբան հարկի համար։ Ամեն։ Ամեն։